Բարև ձեզ արկելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ։ Սիրատական ռադիոյի եթերում Modus Vivendi-ն։ Տաղավարում աշխատում են հաղորդման հեղինակ Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արապապյանը եւ Լինդիթ Հարությունյանը։ Բարև ձեզ պանապապյան։ Բարև ձեզ։ Այսօր մեր հաղորդումը նվիրելու ենք Շուշին։ Վարչապետ Փաշինյանը պատերազմից հետո Շուշին հիշեց երկու անգամ։ Երկուսն են ազգային ժողովի ամբիոնից մի դեպքում ворակեց ռուսին դժբախտ դժգույն խաղակ, մյուս դեպքում նման հարցադրում արեց, որ մինչև ազատագրումը 90%-ով խաղակը բնակեցված էր ադրբեջանցիներով եւ այդ կարկավիճակով որքանող էր հայկական այսպես ներհարցադրումը։ Իշխանությունը լրատվամիջոցներին մարդկանց մեղադրում է, որ Փաշինյանի այս տեքստերը մանիպուլացնում ենք։ Մինչդեռ արսոյք նման տեքստը չէ մանի퓰ացում, որովհետև Շուշին ոչ միայն դժբախտիёв դժգուն չեր, Շուշին համարվել է Ա, Կովկասի Փարիզը, Անդերկովկասի Մարգարիտը, իսկ ինչ վերաբերում է ինչեւ ազատագրումը 90%-ով ադրբեջանցիներով են կեցվելուն, ապա չպետք է մոռանանք 20%-անի Շուշեի ջարդերը, որը դեմոգրաֆիկ պատկերը փոխեց։ Պոնպապյանը հարցադրում է այսպեսինն՝ միջազգային իրավունքով այնու ամենայնի Ինչս կզբունքներով է որոշվում տարածքի պատկանելությունը Իհարկե մենք ընտրացումների կգնանք բայց որպես օրինակ կվերցնենք Շուշին որտեղ Շուշին շատ կարևոր է հիշենք որ Շուշին ը Պարսկաստանից Ռուսաստանին է անցել 1813 թվականի Գյուլիստանի պայմանագրով չխորանանք շատ ավելի պատմական խորքերը, որովհետեւ ըստ էության պատկանելության համար տարածքը երկրորդական նշանակություն ունի տարածքի պատմությունը։ Մենք իհարկե այเรս շատ ենք ցինում պատմությունը եւ այլն, բայց պատմությունով չի որ որոշվում, որովհետեւ շատ barth-ա որոշել պատմական ո՞ր հատվածը նկատի ունեն, երբ որ որնակ նույն Փաշինյանն ասում էր, որ, ասենք, ազատագրումից առաջ 90%-ով չուրքաբնակ էր, գուցե եւ է ճիշտ էր։ Բայց էլ հարցը առաջանում, իսկ ինչու է այդպես եղել։ Դուք արդեն նշեցիք, դա հետեվանք էր 1120 թվականի մարտի 23-ի ջարդերի, իսկ միջազգային իրավունքը ստակա։ Ex injuria jus non oritur։ Հանցագործությունը չի կարող ծնել իրավունք։ Այսինքն այն, որ 1988-ու 90 թվականներին Շուշուն բնակցան մեծամասնությունը արդեն հայեր չեն, դա հետևանք է հанցագործության։ Հետևաբար, բնականաբար հанցագործությունը չի կարող որևէ հанցագործի իրավունք տալ։ Այդ տرامավանությամբ եթե լիներ մարդկությունը, պիտի շահագրգռվածներ փոխadas ջարդերի եւ կոտորածների, որտեւ դրանով ինքը իր, իր իրավունքները կվերահաստater։ Ասեմ, որ այդ թեմայով շուրջ շումենք բազմիցս խոսել ենք Ուլսենյան ու իրավարար վճիրը ինչու այդ վճիրը կայացվեց եւ Վան բիթլիս-երզում եւ Տրապիզոննահանգների վրա ամրագրվեց հայստանյան իրավունքներն ու տիտղոսը հենց այդ պատճառով որ հայերի կոտորածները ինչ որ հիմա մենք անվանում ենք ցեղասպանություն չեն կարող թուրքերին իրավունք տալ ասել որ ընդեղ այդ չկա Որովհետև դրանով կխրախուսվի հանցագործությունը, սա շատ կարևոր հանգամանք է։ Ըստ Էյուցյան Նիկոլ Փաշնյանի այս հայտարարությունը խրախուսում է միջազգային հանցագործությունները, այն է խաղ բնակության կոտորածները, որտեղ դա հստակ ուղերձ է բոլոր կողմերին, որ դուք կոտորեք, ջարդեք, հետո քանի որ կփոխվի դեմոգրաֆիան, ժողովրդագրությունը այդ ժամանակ ցեր իրավունքները կամ կաստատվեն, կան ընդհանրակի ծերև կլնեն։ Բացstdcի ստար օրնակեր դա լսեր Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկավարության կողմից, որով հետև մենք տեսնում ենք, որ Հակառակորդ եւ Տշտամի կողմը հակառակն են, այսինքն իրենք ոչ իսկ այն բնակավայրերը, որոնք 90 եւ ավել տոկոս հայկական են եղել, հենց նույն Ադրբեջանի ՍՍՀ վարչական ինտակայության տակ երբևէ նրանք չեն անվանել հայկական։ Օրինակ նույն Շահումյանի շրջանը հսկայական կով 50-ից ավել գյուղեր դաշտային Ղարաբաղում եւ Ուտիկում, բայց դրանք ինք չեն։ Եթե մենք ընդունում ենք սկզբունքը այն է բնակչության էթնիկ կազմով, ուրեմն դա բոլորին պետք է վերաբերի, բայց բնակչության էթնիկ կազմը դերակատարություն ունի, աշխարհում բազմաթիվ տարբեր ազգերով բնակեցված հոց տարածներ կան, որոնք պատկանում են այլ պետություններ։ Օրինակ ներկայումս Վրաստանի կազմում գտնվող Մարնել Ուլի շրջանը բնակեցված ադրբեջանցների կողմից իմիջալոս նախքին հայաբնակ շրջաններ, որովը մեկը դա չի կոչում ադրբեջանաբնակ, երբե կամ ադրբեջանա պատկան Վրաստանի ղեկավարներից որը մեկը Սուտեն Պաչարով, որը դեպի ապրում են ադրբեջանցներ, կամ ջավախքը, որովե Վրաստանի ղեկավար երբևէ չի ասել, որ դա հայկական է, որտեվ 90 եւ ավել տոկոս հայեր են ապրում։ Ե악 դա անհասկանալի է։ Ինքնորոշման իրավունքը դա ինպերատիվ, այսինքն պարտադիր բացարձակ իրավունք, ցանկացած ժողովրդի։ Եվ դեպի շատ հստակ անգլերենով ինք օկտագորվում self determination of people people նաև մարդկանց շատ հաճախ հայերը սխալ թարգմանում են ասում են ազգերի ինքնորոշում խոսքը ազգության մասին չի խոսքը ժողովրդի այն իմաստով որ մարդկանց ինքնինքնորոշումը պարտադիր չէ ժողորդ ասածը պատկանում է որևէ ազգի ասել չէ ինքնորոշը կարող է ինքնորոշվի մի հատ յուղ նույն ասենք ազգի պատկանող յուղ կարող է ինքնորոշվի տեսականորեն է մեզ դասում բայց եթե դրա համապատասխան հիմնավորումներն ունի Բայց դա ավելի ուշ շրջանի կոնցեպտա, դա գալիս է առաջի համաշխարհային պատերազմին հաջորդող շրջանի եւ այդ գաղափարի համար ուդրովիցն 1919 թվականին Նոբելյան մրցանակ ստացավ ախաղության մրցանակ, թեև բուն գաղափարը գալիս էր հարաֆ աֆրիկյան գեներալ Բոտայից, որը այդ առաջ քաշեց։ Եվ ընդհանրապես ժողոքների ինքնորոշման գաղափարը եւ մարդուհանքները հետագայում զարգացավ ավելի շատ ռուս վտարանդի իրավաբան Անդրե Մանդելշտամը զարգացրեց եւ քչերը գիտեն որ մարդու իրավունքների դեկլարացիան եւ ես ինգնորոշումները հենց Մանդելշտամը ստեղծել է հայերի համար Մանդելշտամը սկզվից որպես ծրագրամասնությունների լրավունքների դեկլարացիա էր գրում, հետո դա անձնային վեց եւ հայերի համար էր դալ գրվում։ Հետո դա անձնային դարձավ ընդհանրապես մարդու իրավունքների, որոնցից մեկը ինքնորոշումն է։ Բայց ինքնորոշում միշտ չէ որ իր առնումա, որովհետեւ ինքնորոշում համարվում համար է օրինական եւ իրավական, եթե տվյալ ազգը վտանգված ազգում այդ ինչ որ պետության կազմիջ եւ իր իրավունքները ոտնահարվում են։ Այսօր մենք տեսնում ենք օրինակ ដանիայի կազմում գտնվող բավականին հոց ասես գերմանա բնակ շրջաններ ដանիայ հարաֆուն, որը նման խնդիր չկա, որտեւ այդտեղի ապրող գերմանացին իր ոտնահարված չի զգում ដանիայում։ mm -hmm. ដանիան ինքը եւ տնտեսական առումով եւ քաղաքական առումով ժորթավարական երկիր է։ Գերմանացին ապրումա որպես գերմանացի, իր լեզուն, մշակույթը Ես չեմ ասում անվտանգությունն ու քանքը վտանգված չի։ yeah. Եվ այդ սահմաններն էլ ձևական են ըստ էության, այսինքն եթե ինքը չնայի կարտեզի գունին, ինքը կարող է սկիչ հասկանա ինքը Գերմանիա ապրում թե Դանիա, դրա համար այդ հարցը այդպես է, բայց դա այլ մակարդակաց։ Հավոք սրտի մեզմոտ այդպես չէ։ Ընդհանրապես Արցախյան շարժումը ղական Ղարաբաղյան շարժումները որոնք բարբերաբար բռնակում էին ունենում 60-ական թվականներին եւ այլը դա ինչ հետեւանք էր դա հետեւանք էր բռնաճնշումների որտեղ միայն 1920 թվականով չավարտվեց այս աշուշի ջարդով հետագա տարիներին եւս خطرականություն եղավ հայրենի նկատմամբ միշտ ագրակացիונה կար ակվիջ ջարդեր ընդհանրապես ամբողջ դաշտային Ղարաբաղի ի դուղերը մենք մոռացել ենք այդ 80-ական թվականներին այդ այն մեծ, ասենք սկսած գետաշենից որպես մեծ գյուղ, վերջաշարած Խանլար, Դաշկեսան, միջև Թովուզ էջանը, որոնք ի դեպ Հայաստանապատկան էին։ Այ հիմա անդրադառանք սա ան, իսկ ինչպես է միջազգային իրանը որոշում։ Որոշումը տիտղոսով։ Ինչ մանա տիտղոսը։ Ինչ որ ասենք, ոչ մա title to territory տարածքի նկատմամբ տիտղոս։ Դա այդ երկրի պատկանելության, հա, այսպես ասենք պետք է լինի միջազգային փաստաթուղթ որտեղ ամրագրված լինի պատկանելությունը ինչպես բնակարանի կամ տան պատկանելությունը ինչ որ մի անձի որոշումը համապատասխան փաստաթղթով չի ասենք ինքը ունի սեփականության վկայական որտեղ գրվածա որ սա այս հասցեի այս տունը սահմանենել դաց հարապապյանիննա անկախ դրանից հարապապյանն ապրում է այդ բնակարանում չի ապրում այդ բնակարանում ապրում են հարևանները, բարեկամները կամ ինչ որ մեկը եկել է եւ ուժով ներխուժել այդ բնակարանը եւ ապրում է եւ հարապապյան հնարավորություն չունի այդ բնակարանում ապրելու միևնույնն է օրինական պատկանելությունը Մัน ու մնակարանի սեփականատիրոջ, այսինքն տիտղոս ունեցող։ Նույն էլ տարածքների նկատմամբ այդպես, այսինքն անկախ այն հանգամանքից, թե ով եկավ, գրավեց, ի՞նչ արեց, քանի որ տիտղոսը ամրագրված է որևէ երկրի եւ այստեղ շատ կարեւոր է դա, տիտղոսը կարող է ամրագրվել օրինական միջազգային փաստաթղթով։ mm -hmm. Դա կամ դալտնի երկողոր կամ որոշակի իրավաստությամբ օշտված միջազգային կառույց։ Հիմա 1918 թվականին երբ որ Հայաստանը եւ Վրաստանը եւ Ադրբեջանը հրճակեցին իրենց անկախությունը, պիտի իշեք, որ ովը մեկ այդ անկախությունը չեր ճանաչի 18-ին, 19-ն 19 -19 էլ չեր ճանաչել, միայն 20 թվականի հունվարին սկսեցին ճանաչել եւ վերապահությամբ որ սահմանների հարցը կորոշվի ապագայում։ Եվ այդ ապագան ազգերի լիգան որոշեց Փետրվար ամսին եւ այո, սա շատ կարեւորը։ Լեռնային եւ դաշտային Ղարաբաղի նկատմամբ իրավունքները եւ տիտղոսը փոխանցեց Հայաստանի Հանրապետությանը։ Վերջ դրանով ամենից վերջացավ։ Անկախ դրանից այդտեղ հայերեն ապրում ուզբեկներ, չգիտեմ, ադրբե, ինչ ով ուզում ապրի, որոշվել էր օրինապես Հայաստանի Հանրապետությանը անապ, եւ է։ Ուրիշ բան որ դրան հաջորդեց կարմիր բանակի օկուպացիան այդ տարածաշրջանի 20 թվականի ապրիլին, հետո 21 թվականին դામռագրվեց արդեն բայց միայն կապչունի, որովհետև այն ինչ որ տեղია ունեցել, այսինքն Տիտրոս Չիփոխը նորինական փաստաթղթով արդյունաբեր տեղ ունեցել նախ բռնազավթում, հետո բռնակցում, ասկա օկուպացիա հետո անեքսիա։ Հիմա Ես կարծում եմ, անկախ այն հանգամանքից, թե ովքեր են ապրում այդ տարածաշրջանում, էթնիկազմը բնով դերակատարություն չունի։ Դրա համար նման հայտարարությունը վարչապետի կողմից սխալ է միջազգային իրավունքի տեսակետից, սխալ է ընդհանրապես բարոյականության տեսակետից եւ սխալ է ում մեր պայքարի հնարավորությունների տեսակետից ըստ որ պապեն անմիջապես հետո վարչապետի այդ հայտարարությունից հետո ադրբեջանական մամուլը ողողված էր այդ տեքստով։ Ամենից նվեր էր ադրբեջանի։ Վերստարությամբ Ադրբեջանը տասնյակ տարիներ միլիոնավոր դոլարներ է ծախսել այսպիսի քարոզչություն իրականացնելու համար։ Այդպիսի հայտարարություն ստանալու համար։ Այո, եւ ի՞նչ ստացել։ Փաստենք, որ ի՞նչ ստացել այս տարինի ընթացքում։ Այո, աննախադեպ էլ եւ այստեղ պետք է փորձենք հասկանալ արդյոք դա քաղաքական անհերատեսության եթե ավելի խիստ բarrer չօկտագործենք հետևանքեր թեստեղ կա այլ դրտապաճառնի շարժարիտներ որովհետև նման նորից եմ կրկնում հայտարարություններ չեն անում ընդհանրապես քաղաքական գործիչը Ավելի ցածր պաշտոնների գործիչները պիտի հասկանան, որ ցանկացած իրենց հայտարարություն ու ես դա կարող եմ ոգալ, որտեւ մի քանի անգամ Հագայի միջազգային դատարանում ներկայ եղեի տարբեր տվյալների օրինակ Պերուն ընդեմ Չիլի եւ այլն, եւ այդ դեր այդ տարածքի նկատմամբ, այսինքան պատկանելության հարցը որոշելուց իրավուղդը որոշումը Մաթիկ վկա կոչվում ասում են 1904 թվականին օրինակ Պերուի գյուղատնտեսության փոխնախարարն ասել է որ այս տարածքը մենի չէ, այսինքն դա համարվում է պետության դիրքորոշում, ուր մնաց երկրի վարչապետը, որը ճիշտ է, դեյյուր է երկրորդ դեմքն է։ Մենք շատ հաճախ մոռանում ենք որ պետական գլուխը նախագահն է, վարչապետը չի, պարզապես ռեալ իշխանությունը վարչապետի ձեռքին է։ Բանը բաց անուnder's դա արտահայտում է կառավարության դիրքորոշումը եւ սա նորից եմ կրկնում եթե նոր զեկակերպումներ անեն քաղաքականապես անհերրատես է իզ եթե մի քիչ ծոշտ Արդա հայտվենք, սա կարելի ասել բարձրավես տահ զեկերում է։ Պարոն Պապյան, կա կարծիք, որ այս իշխանությունը Շուշիի կորուստը փորձում է ամեն ճանապարով արդարացնել, գոնե յենթագիտակցորեն մարդկանց մեջ ամրապնդել այդ, այդ միտքը, որ արդարացի օրեն Շուշին այլևս Արցախին չէ, հայկական է, չէ, սա վարկածներից մեկն է։ Մյուս դեպքում հարցը հետևյալն է, պարոն Պապյան, այս իշխանությունը հավերժ չէ։ Եվ Արցախի այսօրվա վիճակն էլ վստահաբար հավերժ չէ։ Ինչ պիտի ани հաջորդ իշխանությունը, որเปզի մեղմ ասած, այս իշխանության սխալները եւ թե կոս հենց այս հայտարարությունը հայտարարության հետեվանքները ուղի։ Ըմ դեք ցավալին այն է, որ անկախ թե ով ա, հայտարարություն ե, թե է հայտարարությունն արի, թե տվյալ ողնինք եղել է իշխանավոր եւ ճակերտների մեջ օրինաւոր իշխանավոր, հասածը մնումա ուժի մեջ։ Այսինքն սա մեծ դեմ։ Չէ, չամրագրվեց։ Ասածն է մնում ուժի մեջ։ Հիմա ասածի հետեւ անկներ են փորձեն վիճակել, բայց իրական միշտ կարող են վկայակոչել, ասել որ եթե ձեր գրի եւ վարչապետը, երբի վարչապետը ձեր երկրի այսպիսի հայտարարությունները արել։ Տեսեք ինչա, ինք ասելա մի բան։ Իրա թիմը սկսում է այսօր քաղաքական կա մի տերմին կայսպեսած այս, կրուտիտներով ասել որ այդպես չի եղել, բայց ինքը չերքում իր խոսքը։ Թող ինքը երկի եւ ասեմ ադրբեջանական կողմում ոչ մի այն խոսքով, այլ նաեւ գործով է անընդհատ փորձում ցույց տալ որ հարցը փակ չէ եւ դա ադրբեջանական տարածք է։ Իրանք մեզ զարմանում են հաճախ, ասում են, եսին ճապուշտաներ են անում, այդքան ես չէ, ինչքան մարտի որ 28 միջազգային հարաբերություններ, որ ամեն մի անկապ ը ժողովի ժամանակ փորձում են ինչ որ 20%-ի օկուպացիայի մասին ադրբեջանը ինչ որ ձևակերպումներ խսկել այն դեպքում, երբ որ դա կապ չունի։ Դա կարալ մեր բնապահպանական, դա կարալ մեջ ժորթավարություն, մարդիկ ասում են, այ մեր մոտ թրջումների գլխախանակը փոքրացել է՝ vad բնապահպանական խնդիրներ կա, որտեղ Հայաստանը օկուպացել է Ադրբեջանի 20%-ը։ Այ մեր մոտ ծնելությունը կովերինք էլա որտեղ Աստանը օկուպացել է 20%։ տոքոս. Այո, սա ասելով իրենք անընդհատ դա, դա ծունեն իրենք համաձայն չեն ստեղծած իրավիճակի։ Ցավոք այսօր մեզ մոտ իշխանության ողջ ներկայացուցիչներ հակառակ խարոշչություններ անում, որ դե վերջ հարցը փակ է եւ այլն։ Տեսեք, եթե հարցը իսկապես փակ լիներ, այն առումով որ այո, սա ցհետո խարակություն, եղբայրություն կամ ինչպես իրենք են փորձում ներկасնել, չգիտեմ, առևտուր գնալ-գալ լինում, ها։ Ես չեմ ընդունում, բայց հասկանայեք, ասել դեպի մտեսակ է դա մարդիկ ասում են, ինչպես դերևես առաջին նախագահից էր գալիս, որ 29000 քարակոսի կիլոմետր, սա մերն է, մնացած ճանից ինչ որ դուրս մենք գործ ունենք ոչ ตุրքիայի հետ, ոչ ադրբեջանի հետ ու ապրում են երջանի քիրվաներ, յեղբայրներ, քուրեր եւալեր, բայց մենք տեսնում ենք, չէ՞, որ ոչ Ադրբեջանը, ոչ Թուրքիան իրենց գործող ու խոսքով չեն ուզում գնել լաշտեցման։ Անկամ էսկանից հետո թվում է, չէ՞, իրենք պիտի փորձեն, որ եղել է, հասել են իրենց ուզածին, այս ամբողջ համբրագրեն ու թեման փակել, ոչ Առաջիկայում, Կարսի հարցակողական զորավարժ, սա եւս շատ կարեւոր հանգամանք է։ Եթե հաճախ մենք արդjá արտաս դեսնում ենք որ ինչ-որ պաշտպանողական բնույթի է, սա հարցակողական տիպի զենքերի օգտագործումն եւ բանակի կառուցվածքը որ ներգրաված է այդպես է։ Հիմա կարող ենք ասենք, որ ավելորտ ցախեր են անում, ոչ։ Եթե նման բան զորքը պատրաստվում է, ուրեմն դա Մտածում եմ որ ինչ-որ մի ժամանակ պետք կգալի։ Բնականա կարսի զորավարժությունները դա կամ Հայաստանի դեմ դի ուղվի, կամ Վրաստանի, ուրիշ չկա։ Բնա է դեռից չեն գնալու էլի Հունաստանի դեմ քռիվ անեն, հասկանալի է որ ეს երկու երկիրն են։ Վրաստանի նկատմամբ նման գործողություններ ես իմաստը չեմ տեսնում, որովհետև իրենք պարզապես փողով առնում են Վրաստանը։ Հիմա մեր ղեկավարությունն էր ուզում այնպեսի պայմաններ ստեղծի, որպեսզի մեզэл սկսեն փողով առնել, առանց հասկանալու, որ մեր ոչ մի ընկերություն չի կարող դիմանալ турկական ընկերության ուղակի մուտքի մրցակցությունը, որտեղ իրենց համար մի քանի միլիարդ դոլար դնել Հայաստանի տնտեսության գնման համար, հարցի ավելին ասեմ ես, Թուրքիայում կան հատուկ ֆոնդեր, նախագահական եւ այլն, որոնք կարող են որո հatkածվել massնավոր ընկերություներին ոչ շահութաբեր տնտեսական ոլորտներում ներխուժելու համար։ mm -hmm. Այսինքն, ենթադրենք անշարժ գույքի ասեն գնումները, չէ։ Իրանք լավ են չհասկանում, որ եթե այսօր ուզում են մարտիկ վաճառեն իրենց բնակարանը Երևանում, որ Հայաստանը լինեն, չեն լքում հաճախ, որովհետև գնող չկա։ Իսկ պատկերացեք 2 միլիարդ դոլարի իրանք սկսեն բնակարաններ առնել Եթե տներ առնել հատկապես սահմանամերձ գողերին, որտեղ բրիտները 5-ից 10000 դոլար են, մի միլիաթով ինչքան բանկ կարելի է առնել։ Իսկ ապա այն երբ որ այդ մարտիկը ձերկվում է թե, սնգեծը մտածենք որ ուզում են բնակցանա կոտորեն։ Բնակցունել չկա, բացի ինչի ենք հանել։ Անհնար է, այո։ Այսինքն իրենք լավ են հասկանում։ Դու ավիրեցիր գյուղը, գյուղի դպրոցը, տները, հիմա մարդը փախել է եկել ասենք Երևան։ Չէ, հիմա երբ որ ինքը գնում է տեստու մա տունը Կանգունա, դա գնա կապրի, գուցե շատ մեծ ցանկություն չունի, բայց դա տուն ավել լավ է տան մեջ ապրել, քան ասենք այստեղ ինքը ծաներ վարձի պայմաններ եւ այլն։ Բայց ոင့်ը գնումա տեստումա չէ որ իր տունը քանդված, ավիրված է եւ հաշគայական գումարներ պիտի դնի նորոգելու համար, mm -hmm. բնականաբար ինքը չի վերադառնում։ դե Սա շատ mm -hmm. կարեւոր է, սա մտածված քաղաքականություն է, եւ այս քաղաքականությունը ցավոք սրտի 1.5 հարյուրամյակ իրականացնում ասենք, ընդ թուրքիան։ Ընդհանրապես տարածաշրջանից հայերին դուրս մղելու հարցը։ Եվ պիտի ասեմ, որ առաջնայինը Ինչքան էլ կարողա տարօրինակ թվա Թուրքիի համար երբեւը չի եղել առաջնայինը, այսպես ասած, հայերին կոտորելու հարցը։ Առաջնայինը հայերին դուրս մղելու հարցը։ Որիշ բան voirs որ օրինակ Աքսորում էին նաև Ձերդել կոտորում էին, բայց ստեղծել պայմաններ, որ հայերը գնան 21-րդ ամի անց Լեռնի բավարարում, որտեղ իրաց խնդիրը հայերը գնալնա։ Ինչ տարբերություն 2 միլիոն հայ ապրում ասենք Ամերիկան եւ 2 միլիոն ապրում Ռուսաստանում։ Մեծ առումով դαλλից Թուրքիան ոչինչ։ Հայաստանը պետք է արա։ Այսինքն եթե Հայաստան առանց հայերի կարևոր է 2 միլիոննա որ այստեղ ապրող։ Ինք հասկանում է որ ամեն մի 1000 արտագաղթող մի քիչ ասված էմպես ասենք էլի, մի քին ամեն մի հայստանաբնակ տարեկան 1000 դոլարի տարբեր տիպի հարկեր ու վճարումներ առանում հաճախանուղակի։ Այն որ դուք գնում եք հիմա խանութում առևտուր եք անում, երբ որ դուք նայեք այնտեղ, ասենք, ուրիշ բան չէ, ավելաց արժեք, կտեսնի, չի, ավելացված արժեքը կտեսնեք, օրինակի համար, չգիտեմ, 10000 դրամի առևտուր եք արել, դրանից արդեն դուք 1000 կես 2000 դրամ պետությանը վճարել եք։ Ահա հիմա մենք այստեղ խոսում ենք, օգտագործում ենք էլեկտրոնականություն, սպառում ենք տարբեր ինչ որ բաներ են օգտագործում, մենք պետությանը փող են տալի, մենք մեր հայրենիքը հարստացնում ենք։ Շահաբասը, որ 1604 թվականին հայերին արարացյան դաշտիցներ գաղթելած դեպի այդ ժամանակայի Հայքագախի Սվահան, ինչու համար, որտեվ ամեն մի անց գործունեանց դա փող է բերում։ Երկրների հարստությունը որոշվում է ժողովրդի քանակով։ Եթե որ ես Կանադայում եմ, այնտեղ կանադացիք ասում էին it's a middle power asi kan michi michin ujah kanada zarmanumay qov kanadan ashkhari yeqord yerkin aashkhari hamar bnakhutsyan tiv na karevor e voch te taraskemetsyun ta aveli yeqordayin a hints es hamatekstumel naev hatkapes karevor e artsakh haayeri veradarts artsakh Արցախի քարխավիճակի հարցը որոշված չէ եւ այստեղ կարեւոր է որ այո վերադառնան, ապրեն, շնացնեն, որովհետեւ եթե օրինակ 5 միլիոն հայ ապրեր Արցախում, կարծում եմ այսօր մեր պայքարի հարցադրումը կեցված կմեր այլ պիտինիներ։ Քանի որ փողով սեփականաշնորհելու մասին խոսեցիք, ես հիշեցի տարիներ առաջ այդպես մի ռոմանտիկ պատկերացումել մենք ունեինք արևմտյան Հայաստանը վերադարձնել ընդ այդ տներ եւ հողեր գնելով։ Ես գոնը չեմ ճանաչում, մի հայևորը արեց նման մի բան։ Բայց Պարոն Պապյանգանկ Հադրուտին ստեղծվել է Մարդիկ ինքնակազմակերպել են, ստեղծել են Հադրութի դեօկուպացիա հասարակական կազմակերպություն։ Ուզում եմ հասկանալ իրավական հարթակում, հայեր բանակցություններ կվերսկսվեն Մինսկի խմբի զեվաճապով եւ այլն։ Ինչ պիտի անենք Հադրութի դեօկուպացիայի համար, հա ինչ ձևակերպումով պիտի հանդես գանք։ Այս հարցում խիստ կարևոր է բանակցությունները վերադարձնել Մինսկի խմբի երանախակաղության զեվաճապի մեջ որը vetev երբ որ այդ Մինսկի խումբնա սկսում զբաղվել, բնականաբար այս սկզբունքները, որոնք մշակվել են տարիներ ի վեր, վերաթարմանում են։ Դա է դառնում հիմքը։ Իշեն, որ Մինսկի խումբը խոսում էր ինքնորոշმარ սկզբունքի մասին, ԼՂԻ կամ Լեռնային Ղարաբաղի ճակատներով։ Ներառան, այդտեղ պիտի ասել Շուշի։ Ուրիշ բան, որ նախատեսվում էր, որ ինքնորոշմանած Արցախի մեջ Շուշին որոշակի այսպես այդ ինքնատիպ կարգավիճակը կուննար։ ᱥեն պիտի հաշվառնեն որտեղ բնակիչների, ասենք, մեծ մասը Ադրբեջանում, բայց միևնույնը դա պիտի լիներ Արցախա պատկանելուց եմ կրկնում, բնակության էթնիկ կազմը կապչուն էր։ Այստեղ շատ կարևոր այդ է այդ միջազգային լանդների եւ Ֆրանսիայի դերակատարությունը։ Հիմա parberabar hntchuma եւ դա շատ կարեւոր է հատկապես այս ամերիկյան նոր կառավարության նշանակման զուգահեռ հատկապես երբ որ լսումներ են տեղի ունենում գիտեք սենատում, այնտեղ անդադի խոսվում է եւ ադրբեջանի ռազմական անցագործությունների մասին եւ այսպես ասած highest հայկական իրավունքների մասին։ Դա պիտի արվի։ Մյուս հանգամանքային է, որի մասին մենք էլ ենք խոսել, դա որ պիտի վիճարկվի անպայմանորեն վիճարկվի այն հանգամանքը, որ ՍՍՄ-ի ներքին վարչական սահմանները չեն կարող հանդիսանալ միջազգային սահմաններ, եւ դա մենք պիտի պատրաստենք համապատասխան փաթեթ, դա մասին շատ եմ խոսել, բայց դա շատ բարդ գործ է, ասենքան, մասնավոր անելը դա պիտի պետությունն է անի, ասենքան, վիճարկելու միջազգային դատարանում գոնե խորհրդատվական կարծիքի մակարդակով էլի շատ կարևոր է։ Մյուս այն հանգամանքն է, իսկ որ մի շատ գային փաստաթղթերն են որոնք անդրադարձել են հայ-ադրբեջանական սահմաններին եւ որոնք են որ ավելի գերակայություն ունեն օրինակ համար կաուբյուրոյի որոշումը թե ազգերի լիգայի որոշումը ասանք հնգամանքներ են որ բոլորը պիտի արվի իհարկե շատ լավ կլներ ես հիշում եմ արցախի իշխանության ժամանակին այն տեսակետը որ 300.000 հայ պիտի ծրագիր էին տնում խոսում են բայց չարվեց որովհետեւ ցավոք սրտի չարվեց արցախում նույնպեսի եւ թերևս ավել կոռուպցիակար, մարդու իրավունքների ոտնահարում կար, մարդիկ իրենց անպաշտպան էին ի նզգում, բանակին հատկացված գումարները խիստ անարդյունավետ էին ծախսվում, բայց գիտեք ինչա, ես ելի չեմ կարող հասկանամ մարդկանց ովքեր կտրում էին, այսինքն թալանելով սեփական երկիրը կտրում էին ճյուղը, որ իրանա իր նստած են։ Ես ադրբեջանցերին կարամ հասկանամ, որովհետև հսկայական փողեր ունեն էին, այսինքն զենք էին առնում, փողի կեսն ուտում էին, որովհետև եթե 3 միլիարդի զենք ենս առնում, 1 միլիարդը ուտես, 2 միլիարդի զենք առնես։ Ես չեմ կարող հասկանալ Արցախի ռեկովարացիան հատկապես, որոնք ոչ մի այն չէին կանխում բանակի թալան, այլ նաև մասնակից էին։ Դա ասինքն դու ո՞նց Բա վաղը միլիարդներ էս կործնելու այսօրվա քո միլիոնների թանանով է, թե հետեւանքներ եղավ, անգամ այս մարդկային կանկերը անգինա չեմ գնա ատում։ Դու քադրուտի մասին եք ասում։ Բա ո՞վ է դերը հաշվել, ի՞նչ նյութական կորուստներ չի եղավ այս ամողջը։ Այսինքն Միքայել Նալբանդյանը մի հայտնի խոսք ուներ, ասում էր, ոմանք հասարակության յեզը մορթում են հանուն իրենց մի շամփուր խորովացի։ Եվ եթե 18 ժամկյանին ամեն ինչ արվել օրենքով, հստակ միանշանակ եւ կտրուկ, մենք 20 ժամկյանին ունենայինք շատ ամուր պետականություն եւ այս խնդիրները չենք ունենա։ Իսկ հիմա մերս ցոտ լռիվ այսպես անորոշ վիճակ է, որով հետեւ ցանայե վերլա նրան, որ խորացել է Արցախի եւ Հայաստանի միուս մասի այսպես օտարումը։ Եվ ցավոքս սա իշխանությունն էլ դրան նպաստում է, շարնակում է իրս խարոշչությամբ այն դรามադրել, որ նա իրancs համար մենք մեր համար ես հասկանում եմ մարդիկ որ շատ բաներ են հասկանում, կարող են խոսել օրնակի համար ամեն մարդ բնականա մտածում է իր ցավակների մասին, բայց պիտի ես ասեմ այเตյալը որ ասենք Արցախի храմատուն կամ Զանգեզուրի храմատուն այդ զավակը նույնքան վտանգված է, միգուցե ավելի վտանգված է հիմա, քան այնտեղ որտեղ այն ժամանակ սահմանը ավելի կայացած էր, ավելի պատրաստ էր եւ ավելի կարճ էր։ Հիմա ստեյցան ավելի բարթ է, երկարել է, եւ այդ մարդկանց որ թվում էր, որ իրանց թվում էր, որ որտեղ այդան կալումնել կա, որ Արցախը որպես բերդ, բերդից ազատվենք, ամեն ինչ լավ կլինի, չի լինելու ցավոք սրտի, որտեւ տանգոն παруմեն առնովազն երկուսով խաղությունը առնովազն երկու կողմի պատրաստակամությունն է պետ։ Իսկ երկու կողմասելով պիտի հասկանան, որ թուրքական կողմը ինքը արդեն առնովազն երկբաղադրիչ է։ Թուրքիա եւ Ադրբեջան, Ադրբեջան այսինքն ես չեմ կարծում, որ եթե ինչ-որ իսկ Ադրբեջանը փորձի իսկապես խաղություն հաստատել, Թուրքիան ցույց կտա, բայց նա չէ փորձում։ Հետո այդ հասարակությունը, որը ապելուցամբ է դասիրակվել այս վերջի 20-30 տարին ու մենք տեսնում ենք որ ինչ-որս հարցումներ են անում եւ անգամ այսպես խոչված մտավորականներ ինչ-որս արտահայտություններ են անում ակնհայտ է դառնում որ մեր միակ հնարավորությունը խաղաղ անվտանգ ապրելու դա հզոր ռազմականապես ուժեղ, տնտեսապես կայացած, բարոյապես կայուն հստակ նպատակներ ունեցող պետական դերդումն է, այլ ընտրանք չունեն։ Հայաստանում իշխանությունները խոսում են խաղաղության, համակեցության, ոչ պատերազմին քաղաք խոսներով միույն ժամանակ այո Ադրբեջանը Թուրքիայի հետ համատեղ զորավարժությանը պատրաստվում։ Այսօր օրը նեֆ տեղեկություն տարածվեց որ վրաստանում հայկական վերնետարների ուղությամբ քարեր են նետվել այսինքն լիովին հակառակ ռազմակազմից այնպես որ pare կարծում եմ որ երկար տարիներ դեռ չի ստացվելու հա Բա, պարոն պապյան առաջիկայում բանակի տոնն է ես կուզեի հարցնել դուք իհարկե ռազմական փորձագետ չեք մենք ռազմական բաղադրիչը մյուս կողմում կթողնենք բայց բարոյական գաղափարական առումով հա եթե շատ թիրախավորվում են բանակի գեներալները օբյեկտիվ կամ ոչ օբյեկտիվ պատճառներով հաճախ այնուամենայնիվ 90-ականների հաղթանակ ամրագրված էր դավաճերացուն էր դա իրողություն էր գաղափարական առումով մենք ինչ պիտի անենք որ տոնը երկար ժամանակ դեռ տոնչինին ի քան որ կորուստներ ունենք եւ մարդկային եւ տարածքային բայց Հանուն Տոնի այդ ինչ պիտի անենք որ Տոնը նորից նշելու ուժ եւ իրավունք ունենանք։ Ես կարծում եմ մենք պիտի հստակ հասկանանք որ աշխարում քիչ պետություններ, քիչ ազգեր կան, որոնց համար բանակը նույնքան կարևոր ու կենսական նշանակություն ունի, որքան Հայաստանի Հանրապետության։ Իսկ Հայաստանապետություն ասելով Արցախն եմ հետը նկատի ունեմ։ Որտեղ կան երկրներ, որոնց համար բանակը դա այսպես վերացական ինչ որ մի բան է, Մեր համար դա կենսական է, այսինքն մենք ունենանք հզոր մանակազմակերպած, մենք քիչ թե շատ ապավով կապրենք։ Հետևաբար, դիտակցելով որ դա առանցքային նշանակություն ունի, մենք ամեն ինչ պիտի անենք բանակի եզօրացման համար։ Իսկ ամեն ինչը, աս, ասենք տարբեր բաղադրիչներ ունի, նրա վերազինումը նորագույն զինատեսակներով, ներկայումս հաշմանդամներ, դարձած եւ վիրավոր նախքին սپانերի եւ զինվորների նկատմամբ փոկատարությունը այս ամբողջը պիտի լինի որպիսիներ կը մի բան որը նաեւ սպաների վրա ասվել էր դեմոգրաֆիական խնդիրների աճը լինի դա ներգաղթի տեսքով կամ ծնելիության բարձրացում, այս հաշվում այս ամբողջը մեծ շատ մեծ փողեր է աշվում, խոսքը միլիարդների եւ տասնյակ միլիարդների մասին եւ նորից եմ կրկնում բանակը այսօր հայաստանի համար պետականաշեն կառույց է Ա, սովետի ժամանակ կային ձեռնարկություններ գարադա աբրազույս չի քաղաքաշեն ինչ որ բաներ կան էլ որ շատ մեծ ձեռնարկություններ որի շուրջ քաղաքներ ծեվավ ասենք սկզբից ձեռնարկությունն էին հիմնում շուրջ մեր հիմա պետությունը բանակի շուրջ ասենք մենք պիտի ստեղծենք իմիջալոց իսրայել նման ձևով գնաց ասենք միա կառույց է որ անկախության բանին իրանք իրան ունենին առաստուն թե հիմա ես 14-ին ողորճակեցին դա իշտ է շատ բանակներ որի շուրջ իրենք զարգացացին տնտեսությունը, տեխնոլոգիան, ամեն ամեն ինչ դրա շուրջ եղավ եւ պետությունը մեր հիմա նույն ծերը պիտի լինի, այսինքն բանակը պիտի լինի միջուկ, որի շուրջ պիտի ձևավորի պետությունը եւ նաեւ տնտեսությունը եւս, տնտեսությունը ի սպաս պիտի դրվի մեր ամենամեծ սպառողին այն բանակին Այո, բառը պատահնշ նկարացում, քանի որ հաղորդում է շուշիով, սկսեցին շուշիովել, փակեմ, ուղակի տվյալներ մի քանի, այն որ շուշին 19-րդ դարի քեսին ադրկովկասի 4-րդ խաղակներ մշակութային առևտրային նշանակությամբ, այն որ առաջին թատրոնը հիմնել է հայ, կառուցել է Մկրտիչ Խանդամիրյանը, այն որ Մուրացան, Լեոն Երմանդ Քոչարը աշխարհահռչակ կոմպոզիտոր նա տարիվեր դիևը շուշիի ցարմատերով շար կանվերջ կայleşառուն եկել եւ մի քանի հաղորդում ու վար դրել... զփահաբար որտեւ շուշին դա հայկական քաղաք է եւ մշակութային ու գիտական առումով իսկապես դա բացառիկ քաղաք է եղել անգամ եւ անգամ օտար շատ մասնագետներ ընդունում են որ միայն 1120 թվականի հայկական ճարտերներ որ կոտրեց ստեղի հայցան որն أشարը եւ եթե Արցախը այդ ժամանակաշրջթ Ադրբեջանի վարչական ինտակայության լիներ, այլ Հայաստանի, ես վստային շուշին կվերականգնվեր շատ արագ, ելի կդառնար հայկական խաղապ։ Օրինակ նույն ցեղասպանության վերաբերյալ երբոր խոսում ենք Օսմանյան կայսրա, մոռանում ենք, որ դրանից հետո արքել քեր դրվել հայերի վերադարձը իրենց բնակավայրեր, օրենք ունեց Ստուկիա, նույնը տերրի ունեցավ շուշին նկատմամբ։ Շուշին դիտաորյալ ճնորոքեցի, ոչ թե 70-ական թվականների ավերակների միջվիճակում էր, որ գիսի հանքարց հայրը չվերադառնան։ Շնորհակալություն։